ժառանգորդները։ Նոյեմ տատի մասին ողջ գյուղը գիտի, հարյուրամյակին բոլորին էր հրավիրել, անգամ բարձրաստիճան հյուրեր էին եկել։ Շնորհակալ ենք այս հրաշալի տոնը, այս հրաշալի Գերդաստանին։ Այդ օրը ինքը զուգվել, զարդարվել էր, ասում է պատասխանատվություն է մեկ դար ապրելը։ Ինչ քեֆ ենք արել այդ հարյուրամյակին, ամբողջ գյուղը ներեր։ Մեկ տարի անցել 101-րդը եկել, նույն շքեղությամբ չի նշում, ծննդյան օրվա համար ուրախ է, բայց առավել ուրախ է, որ կյանքը շարունակվում է։ Ոչինչ, լավ է եղել, ջահելները լավ քեֆ են անում, մենք էլ մայլ ունենք։ Հարյուրամյակին ուշադրությունը շատ էր, անուշադրության պակաս էլ վերջին տարիներին չի եղել, Եվրոպայից ԱՄՆ-ից եկել են իր տուն, նա տեսել է ցեղասպանությունը, փրկվել, իսկ հիշողությունները մինչև այսօր թարմ են։ Շատ ժողովուրդ մեռանացած, շատ, անհասիվ, ներս ընդեղա մեռը, չերիս ընդեղա մեռը, ախպերս ընդեղա մեռը։ Վանի Այգեստան փողոց, հասցեն մինչև օրս հիշում է։ Այո, Վանու ոստուն չենք ունեցել, բայց մեր փողոցը անոր ասեմ, Այգեստան փողոց։ Թաղված ոսկիների մասին լեգենդն էլ հանգիստ չի տալիս, ասում է հարուստ են եղել, երբ թուրքերը թալանը սկսել են, ստիպված թաղել են քողի տակ, ծնողները հասցրել են վերցնել միայն երեխաներին։ Թուրքը հետևից գալիս էր, ասում է ժողովուրդը իրար բրդելով, շատ է լսվան, ով որ երիտասարդ էր, Քրիստոս էր գալիս, ասին գնել ճանապարհը, որը չէր փրկվում, էթում էր։ Տուրը տան մեր, վարար, զմզմպալով տուր էր կալի։ Երևանում Աֆրիկովի բակում է ապրել, ընկել է որբանոց, 17-ում ամուսնացել, 6 երեխա է ունեցել, ցեղասպանությունից հետո կորցրել է ամուսնուն ու 3 երեխաներին։ Առաջ երեխեն էլ ամահացել, երկրորդն էլ ամահացել, երրորդն էլ ամահացել, ամահացել են, չկար, մնմա երկու։ Նոյեմ տատը բոլորին ջերմությամբ է հիշում, իսկ թորների ու ծորների քանակն ու անունները սկսել է շփոթել։ Ատինեմ, ադա, ատինեմ, մի քտան հատ կլգելի։ Միակ բանը, որ երբեք չի մոռանում, աղոտքն է և օրհնանքը, որ մի շուրթերին է մրմջում է օրնի բուն և ի սրտե և անբայկանելի հավատով։ Մի տանի մեզ փորձում, այլ փրկա մեզ չարի։ Փրկա մեր չարի։ Տեռուցունականներին Արտաշես Սեմինի ցուցակում Նոյեմ տատի ճակատագրով 60-ից 70 մարդ կար, պատվիրել էր Զոլյանի ինստիտուտը, նկարահանում էին ականատեսներին, այսօր բոլոր նյութերը պահպանվում են ԱՄՆ-ում, բայց այդ օրերի հիշողությունները միայն աշխատանքային չեն։ Բախտը մեզ համար, ասում եմ դուք չգիտեք ինչի մեջ եք մտնում, դուք չգիտեք ում հետ գործ ունեք։ Ընդ որում հա, երբ որ գալիս էր այդ մանրամասներին, ոչ ոք գրաֆիկ չէր պատմում, այսինքն իրենք չէին կարողանում այդ բանը հաղթահարել, էլ այդ սարսափի պահերը։ 70 հոգանոց ցուցակից հաջողվեց նկարանել միայն 12-ին։ Արտաշես Սեմինի համար այդ պատմություններն անհնարինության աստիճանի դժնի էին, իրենց ընտանիքում գաղթականներ չկային, վկայություններն էլ ճնշող էին։ Этой акции одной были лишены наиболее боеспособных частей своего населения. Թանգարանի հիմնադրումից ի վեր այս ցուցանմուշները Աստղիկ Սարգսյանի աշխատանքային գործիքներն են։ Նրանցից յուրաքանչյուրի պատմությունը այս կնոջ շուրթերով դառնում է լսողներից յուրաքանչյուրինը։ Ասում է պատահել է, որ այցելուները կորցրել են ինքնատիրապետումը, երկու ֆրանսիացի չեն դիմացել, ուշագնաց են եղել։ Բայց ասեմ, որ այս թանգարանում մեղմացված մի քիչ տվածա, որ մարդիկ շատ պատերանց չզգանում։ Նա 15 տարի անընդմեջ ամեն օր գալիս է այստեղ աշխատելու և ներկայացնելու, գուրցե արդեն վարժվել և սովորական է դարձել դիժոխային վավերագրությունը։ Չէ, չես կարող սովորել, շատ հաճախ, որ բան գալիս ես արդեն մինչև վերջ ես ասնում, խեղտում է։
Մոտ 60,000 նմուշ բոլորն էլ ազգային ու անձնական սարսափի, անմարդկային տանջանքների ու եղերական մահվան մասին։ Վերջին մեկ տարվա ընթացքում ցեղասպանության ինստիտուտը ձեռք է բերել 4,000 նմուշ։ Թանգարանը պատրաստվում է հայոց ցեղասպանության 95-րդ տարելիցին։ Լոնդոն, Փարիզ, Միլան. Սա այն երկրների ցուցակն է, որոնք 1915-ի ցեղասպանության մասին չեն լրել գոնե թերթերի առաջին էջերում։ Աբդուլ Համիդը արյունաթաթախ ծաղրանկարներում է, վկայություններն էլ անհերքելի։ Բացի նաեւ որ լուսանկարներով ներկայացված է, նաեւ թերթում կան ծավալուն խմբագրականներ, հոդվածներ, արդեն իրենց թղթակցի, ով ականատես էր եղել այդ ժամանակ։ Մուտքը միայն ֆոնդապայի թույլատվությամբ է, այստեղ են պահվում ամենաարժեքավոր նմուշները, շատ են ականատեսների ձեռագրերը, դրանց մեծ մասը ժառանգների նվիրատվության շնորհիվ է հասնում թանգարան։ Ֆոնդապահները ամեն մեկը իրաբաժնի նյութը ստանում է, ակտավորում է, գրվում է հեղինակի գրքի վերնագիրը, հեղինակը, էջերի քանակը, հրատարակության տեղը, թվականը և վիճակը։ Այս նույն ճանապարհով անցել Անժելա Ալբոյաջյանը նույն վերելակով իր հոր հետ տարիներ շառունակ բարձրացել է նույն 5-րդ հարկը։ Բնակարանում թանկիրերից այս գիրքն է մնացել, հոր Հարություն Ալբոյաջյանի հիշողություններն են, ցեղասպանություն, աքսոր, պատերազմ, բախտորոշ հանգրվաններ, որոնցով անցել է հայրը, դուրս դնել, սղագրել է երկու տարի շառունակ։ Այստեղ իր ամարչակալն էր, ես այստեղ նստում էի իր ամոտ, ինքը թելադրում էր, ես գրում էի։ Հարությունի հորը կացնահարել էին թուրքերը, իսկ մայրը անշնչացել էր այն ժամանակ դեռ անհայտ հիվանդությունից։ Այդ որ ինքը պատմում էր, լացել էր, շատ էր ուզում։ Ծանր էր, ինձ համար շատ ծանր էր։ Որփանոցում մեծացած Հարությունը հետո պիտի բարձրագույն կրթություն ստանար, բայց երեխայի բնատուր շնորհքը նույնիսկ պրոֆեսիոնալ մարդասպանի գույքն է շարժել։ Ջեմալ Փաշան այսպես խփում է իր թիկունքին, ասում է թուրքերեն, ասում է այս երեխային լավ նայեք, ասում է ինքը շնորհքով երեխայի ասում է։ Ամերիկուհի բարերան Միս Մորլին է դարձել Հարությունի պահապան հրեշտակը և փրկել ստույգմահից, անգամ երկար ու ձիգ տարիներ անց նրանց նամակագրությունը չի դադարել, այժմ այս վկայությունները թանգարանում են, դուստրը մեդալու շնորհակալագիր է ստացել, բայց ամենաթանկը հոր պատգամն էր, պատմությունը պետք կգա։ Մտնում ենք լսարան։ Եղելությունը անգիր գիտի պատմության ֆակուլտետի ուսանողը, ուսասունցիների ժառանգը, նույնիսկ աննշան մանրամասները, ինչպես ինքն է ասում, պատմագիտական արժեք ունեն։ Պապերս տեղահանվեցին Արևմտյան Հայաստանի Սասունից, նրանք բռնեցին գաղտի ճանապարհը 1916 թվականի փետրվարին, երբ ռուսական զորքերը հասնում են Մուշ։ Պապից մնացել են Սասունի նկարագրության հուշերը, դրանք պարբերաբար կարդում է։ Ոչ միայն կորցրածը չմոռանալու համար, այլև այն երբևէ նորից գտնելու հավատը չկորցնելու նպատակով։